Ես ունեմ արդեն 11 տարեկան հաշմանդամություն ունեցող երեխա, որը 3 տարի հաճախեց դպրոց, ներողություն 2 տարի հաճախեց, 2 տարի հետո ֆիզիկական խնդիրներից ելնելով չկարողացանք մենք իրեն տանել դպրոց, քանի որ բնակվում ենք 5-րդ հարկում, եւ սկսեցինք ստանալ տնային ուսուցում։ Տիպ 150 Նանսանի անվան դպրոցներ գնում, որտեղ մուտքից եւ ամբողջ դպրոցի մեջով թե քարտակներով հարմարեցված է։ Ուիմ տեսած դպրոցների մեջ գրեթե ամենահարմարն է, ամեն ինչով հարմարեցված է, դասասենյակն էլ հարմարեցված առաջի հարկում, բայց այստեղ խնդիրը սկսում էր տնից, բակից, աստիճաններից, որը հետ խորթային տարիներից մնացած հնարավոր չէր ոչինչ փոխել։ Դրա համար գերադասեցի, որ ուսուցումը կիսած չմնա ու ինքը ստանա այդ կրթությունը տանը։ Ինչքանով է հաջողվում մեզ, դա ավելին քան դպրոցում, քանի որ մեր երեխաները ունեն առանձնահատկություններ, մանկական ուղեղային կատվածով երեխաները, ամենափոքրիկ ձայնը, շշուկը իրանց անհանգստություն է պատճառում, աղմուկ անհանգստություն է, դիսկոմֆորտ է բերում, այդ իսկ պատճառով տան մեջ իր շրջապատում, իր տարածքում ինքը լրիվ հարմարվեց, ուսուցիչները շատ պարտաճանաչ, շատ լավ շաբաթը 3 օր 3 ուսուցչուի գալիս էին դպրոցից, դասավանդում դասերը, ծրագրից հետ չմնաց, միջոցառումներից հետ չմնաց։ Այի անվճար է այդ կրթությունը։ Այո, իհարկե, դա տրամադրում է մեր պետությունը, ինքը կապ չունի ներառականության հետ, դեռ շատ տարիներ առաջ եղել է տնային ուսուցում, հասկացողությունը մինչև շարունակվել է, իհարկե կրել է ժամանակավոր բնույթ, ասենք երեխան եթե ունի ինչ-ինչ առողջական խնդիրներ, չի կարողացել հաճախի դպրոց, որպեսզի ուսումնական պլանից հետ չմնա, ստացել է տնային ուսուցում։ Հիմա մեր պարագայում ամենահարմարը դա էր, ուրիշ տարբերակ չունեինք մենք, ու շատ գոհ եմ, շատ ավելի լավ ստացվեց, քան դպրոցում ուղղակի ինքը դիտորդի դիրքում լիներ, ինչքան էլ կողքից ուսումնական կազմը, ինչքան էլ այդ պրոֆեսիոնալ այդ անձնակազմը, որը իր փորձում էր ներգրավել դասի մեջ, միևնույն է, ինքը չէր ներգրավում, որտեղ 32 հոգի աշակերտի մեջ չի կարող դա լինել մեր երեխաների պայմաններում։ Այսինքն դուք կարծում եք, որ ներառական կրթությունն էլ պետք է տարբերակված տրվի, հա, նայած թե ինչ հաշմանդամություն ունի։ Գիտեք, ես հիմա եթե ասեմ, հա, պետք է տարբերակված լինի, իհարկե ցանկացած երեխան ունի իր առանձնահատկությունները, ցանկացած կապ չունի, խնդիր ունի թե խնդիր չունի, երեխան ունի առանձնահատկություն, պետք է այդ առանձնահատկությանը նայել այնպես, ինչպես կա ինքը, ընդունել երեխային։ Հիմա եթե ես ասեմ, օ լավ, չի դրված հիմքերը կամ ինչ-որ բան, չէ, լավ է, շատ ուրախ ենք, շատ շնորհակալ ենք, որ տարիներ առաջ բոլորը փակված են եղել տանը, իսկ մեր երեխաները ունեն հնարավորություն գնալ, շփվել, տեսնել, բայց այդ շփումն էլ է հարաբերական։ Ես կարող եմ շատ-շատ ծնողների անունից եւս խոսել, ասել, որ հարաբերականը մեր երեխաների համար։ Հիմա ես ձեզ բացատրեմ ինչի։ Երբ որ երեխան մտնում է դասարան ու դասարանում վազում են բոլոր տղաները, ակամայից ինքը հետ է մնում այդ ամեն ինչից, ուզես թե չուզես, ու դրանով իր ստրեսը ավելի շատանում է, ավելի լարվածությունը իրա բարձրանում է, ինքը ավելի շատ իմ տղան, օրինակ, չգիտեմ, չսիրեց, չկարողացավ այդ ամեն ինչի հետ հարմարվի։ Շենքը արդեն հիմքից թույլ էր եւ հիմքը թույլ չէր տա, ես փորձեցի վերելակ տեղադրեմ շենքում, շենքի հիմքը թույլ չէր տա, բերեցի ճարտարապետներ, նայեցին, դիմեցի տարբեր տեղեր, տարբեր օղակներ, որպեսզի ոչինչից հետ չմնա, ոչ միայն դպրոցից, այլ ընդհանրապես բակում շփվելուց, բայց չստացվեց, ասացին, որ շենքի հիմքը ամրությունը թույլ չի տա, տարածք չկա վերելակ դնենք, ուզեցի աստիճաններով, աստիճանների վրա թե քարտակներ դնել, այնտեղ ամրացնել, ասացին, գոնե լիներ 3-րդ հարկ, կկարողանայինք դա էլ կազմակերպել մի կերպ, բայց դա ավելյալ տանջանք էր, ու բայց այդ շենքում նաև ապրում են ուրիշ երեխաներ, որոնք ամեն օր պետ տախտակների վրա կարային իրենց վնասեն,
դրա համար լավ տարբերակ էր տնային ուսուցումը իր համար։ Իսկ ինչքանով է քաղաքը հարմարեցված, նայեք, ես կյանքի փորձով շփվել եմ դեռ շատ վաղուց հաշմանդամություն ունեցող բավականին տարեց մարդկանց հետ։ Տարիներ առաջ եղել են շատ քաղաքապետեր, քաղաքապետեր, որոնք եկել, գնացել են, մեր հաշմանդամություն ունեցող անձին ամեն ինչ արել են, որ ունենան ավտոբուսներ, ոչինչ չեն ունեցել։ Ես շատ եմ լսել, ես այդ փորձը ունեցել եմ, ես տեսել եմ իմ աչքի դիմաց, որ չեն կարողացել։ Հիմա քիչ թե շատ ունենք ու շատանում է քաղաքում ավտոբուսները, թեքահարթակները, մաչելույությունը։ Գիտեք, ամբողջ խնդիրը մեր հանդուրժողականության ու ցանկության մեջ է այդ ամեն ինչը։ Երբ որ ներսից կա ցանկություն, որ դու տեսնես այդ անձին քո կողքով քայլելուց, եթե դու ցանկանում ես, որ ինքը քայլի քո պես, ինքը կքայլի քո պես փողոցում քեզ հավասար։ Իսկ ասել, թե չի արվում, սուտ կլինի, արվում է։ Այսինքն մենք հասարակության մտածելակերպի խնդիր ունենք ավելի շատ։ Շատ։ Հիմա մի քիչ ավելի շատ բան է փոխվել, քան առաջ, բայց դեռ ունենք փոխելու, դեռ հանդուրժելու ունենք, դեռ երբ որ սայլակով կանգնած ես ճանապարհին եւ տաքսի ես կանգնացնում, ունենք։ Ես ձեզ ասեմ ավելին, ես ավտոբուսի այդ վարորդների հետ խոսեցի, ինչու՞ նա խնդիրը վերելակները տեղադրելուց հետո, երբ որ ասենք չի լինում, չեն նստում, չի կանգնում, լսեցի տարաձայնություններ, որ չի կանգնում անգամ ավտոբուսը, չի բարձրացնում։ Ասացի, չէ, ուղղակի մեր օրավարձը, այդ որ դրվում է իրանց պլանը, շատ բարձր է։ Այդ էսեք սենց բաներից պետք է սկսել, պետք է իջացնել այդ մարդու։ Եթե ինքը վերցնի մեկ սայլակով անձնավորություն, որ պետք է տեղաշարժվի, իր արդեն փակում է իր մուտքը, 3-4 հոգի ինքը չի վերցնելու, բայց այս մարդու վրա պլանել է դրված։ Որ մենք մեր մեջ կոտրենք ու սկսենք մենք էլ օգտվել, ասենք ես հրաժարվեմ տաքսից եւ օգտվեմ, կամաց կսովորեն։ Բայց չեն օգտվում, հետո լսում ենք հարմար չի դելավ, ի՞նչ են կա։ Ինչ արել, որ ասենք ի՞նչ պետք է լիներ, 3 սենյականոց բնակարան պետք է լիներ, որ վերելակ դրվել մեջը։ Ավտոբուսը ամբողջ աշխարհում դրված է, նույն բանն է, նույնը արվել է, ուղղակի մեր մեջի չպետք է դուրս գա այդ ամեն ինչը, մենք պետք է սկսենք օգտվել։ Վերջի տարիներին համեմատաբար լավ են, հուսով եմ ավելի կլավանան, հուսով եմ ավելի հարմար կլինի, ոչ միայն կենտրոնում կլինի, այլ նաև կլինի ծայրամասերում, այիները ավելի մաչելի կլինեն, այգու մի մուտքը չլինի թեքահարթակով, կլինեն մի քանի մուտք, որը դու չես ստիպած լինի շրջանցես կամ ինչ-որ մի բան անես, որ հասնես։ Իսկ այսօր ընդհանրապես ամեն ինչն է ավելի դժվար, ավելի փողոցով քայլում ես, ավելի դժվար է, քան ինչի մասին է խոսք, աշխատանքում ունեցող անձի համար ավելի է դժվարանում։ Եթե լինեին, ես առաջի հարկում կամ ունենայի վերելակ, իմ երեխան հաստատ կլիներ դպրոցում, կստանար եւ կրթությունը եւ շփումը։ Ուտման տանը, դեսնա, երկու անձ։